Այսօր Երևանի Ավան և նոր վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում կրկին հետաձգվեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի կուրսանտ Հայկազ Բարսեղյանի սպանության գործով դատական նիստը։ Դատարան չէին ներկայացել ամբաստանյալների պաշտպաններ Հովիկ Արսենյանն ու Ազատ Շահբազյանը և ամբաստանյալ Վարազդատ Սաֆարյանը։ Դատարանում չէին նաև սպանված Հայկազ Բարսեղյանի հարազատները։ Նիստը նախագահող դատավորը հայտնեց, որ վերջիներս Հանրապետության նախագահին դիմում են գրել նշելով ամբաստանյալների հարազատների կողմից ստացած սպառնալիքների մասին։ Բողոքի բողանդակությունից ընդհանրապես ես տեղյակ չեմ և անգամ տեղյակ չեմ, որ բողոք ուղարկվել է Հանրապետության նախագահին։ Բնականաբար ես նաև պարտավորվեցի, որ այդ հարցը ես կճշտեմ, այդ հարցի պատասխանները հաջորդատական նիստին և ես կտամ, և կոնկրետ դժողի իրավահաջորդ, այսինքն Արկադի Բարսեղյանը։ Լրագրողների հետ զրույցում ռազմական ինստիտուտի արդեն նախկին պետի տեղակալ Զարմիկ Թևոսյանի որդու Գնել Թևոսյանի պաշտպան Արա Զաքարյանը հայտարարեց, թե չի բացառում Հայկազ Բարսեղյանի ինքնասպանության վարկածը։ Փաստաբանի խոսքով իր պաշտպանյալը մեղադրանքը չի ընդունում ու կրկնակի բժշկական փորձաքննություն է պահանջում։ Այդ գիշեր ինքը քնած է եղել և առավոտյան մյուս զինծառայողների հետ միասին տեղեկացել է, որ բացակայում է դուժողը իր սենյակից և հետո հայտնաբերվել է դուժողի դիակ բախված վիճակում։ Գործով կա տեղեկություն այն մասին, որ Հայկազ Բարսեղյանը որոշ զինծառայողների հետ պարբերաբար ընդհարումների մեջ համտել և ես չեմ բացառում, որ այդ վնասվածները նաև այդ ժամանակ առաջացած լինեն։ Դուժողի իրավահաջորդի ներկայացուցիչ Գագիկ Գալիկյանը մինչդեռ բացառում է ինքնասպանության վարկածը, քանի որ բժշկական փորձաքննությամբ հաստատվել է, պտտաձողին կանխելու ժամանակ Հայկազն արդեն մահացած է եղել։ Ես Արա Զաքարյանին որպես փաստաբան շատ եմ հարգում և մարդը իր աշխատանքը կատարում է բարեխղճորեն, անկախ ամենից ինքը պարտավոր է իր պաշտպանալներին պաշտպանի և էլի եմ կրկնում, եթե դատաբժշկական փորձաքննության եզրակացությունը գտնում են, որ սխալ լիարժեք չի, դրա համար կա դատաբժիշկը, որը տվել է այդ եզրակացությունը և ես ավելի քան վստահ եմ, որ այդ տվյալ դատաբժշկին հրավիրելու են դատարան, որպես փորձագետ ինքը ցուցմունք կատարելու, ինքը հստակ մատնանշելու, բավականին ծավալուն եզրակացություն է եղել, որտեղ հստակ նշված է և մահվան պատճառները, և ինչից է առաջացել մահը, և երբ որ տարել են կախելու, ինչ հետքեր է եղել, հետքերը հետ մահվա եղել, թե մահից առաջ է եղել, թե հետո։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի սան Հայկազ Բարսեղյանը սպանվել է այս տարվա հունվարին։ Նրա դին հայտնաբերվել էր ռազմական ինստիտուտի մարզահրապարակի տարածքում պտտաձողի վրա պարանով կախված։ Սպանության գործով մեղադրանք է առաջադրվել նրա 4 ծառայեկիցներին, այս թվում ռազմական ինստիտուտի պետի տեղակալի որդուն։ Դատական հաջորդ նիստը նշանակվեց դեկտեմբերի 10-ին։